Եվրամիությունը մնում է Հայաստանի առաջնային գործընկերը ժողովրդավարական ինստիտուտների կայացմանը և բարեփոխումների օրակարգին աջակցելու հարցում, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդայի հետ հանդիպմանը։ Խորհրդարանի նախագահը հավելել է, որ չնայած այն դժվարություններին, որոնց բախվել է մեր երկիրը վերջին մի քանի տարիներին, պահպանվել է Հայաստան-Եվրամիություն բարձր մակարդակի քաղաքական երկխոսության դրական դինամիկան։ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու օրակարգին, կարևորել Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը։ Նա մանրամասները փոխանցել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղի հայությանը պատուհասած ճգնաժամի և Հայաստանի ինքնիշխանությանը սպառնացող վտանգի մասին։ Ալեն Սիմոնյանը շեշտել է, որ Հայաստանը ակնկալում է միջազգային գործընկերների նման անօրինական և անմարդկային գործողությունների դատապարտում, ընդհուպ Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում։ Նախագահ Դուդան նշել է, որ քաջատեղյակ են տարածաշրջանի անվտանգային հարցերից ու լավ են պատկերացնում, թե որ երկիրն է իրականում խաղաղություն ուզում, որը ոչ։ Հանդիպմանը կարևորվել է նաև երկու երկրների տնտեսական հարաբերությունների զարգացումը։